Բարև ձեզ Armen Press-ի սիրելի հետևորդներ, այսօր մեր հյուրն է առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի ղեկավար Հակոբ Հավաքյանը։ Հարգելի պարոն Հավաքյան, աշխատավորների օրվա առիթով ելույթ պետք է զրուցենք, եթե ոչ մի կառույցի ղեկավարի, որին ինչպես հայտնի է 2021 թվականի հուլիսի 1-ից պետք է վերապահվի գործատուների կողմից աշխատանքային օրենսդրության, աշխատանքային իրավունքների նորմերի, կոլեկտիվ եւ աշխատանքային պայմանագրերի պահանջների կատարման նկատմամբ պետական վերահսկողություն, սակայն հայտնի է նաև, որ հաշվի առնելով երկրում ստեղծված իրավիճակը, օրենքի նախագծով առաջարկվում է արտակարգ դրության ժամանակ առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնին տալ լիազորություն ստացված բողոքների հիման վրա աշխատանքային օրենսդրության խախտումների մասով իրականացնելու վերահսկողություն, ինչպես է իրականացնելու այդ վերահսկողությունը, որոնք են լինելու ձեր աշխատանքի հետագա ուղղությունները։ Շնորհակալություն, այս հարցը տարիներ ի վեր մնացել էր վերահսկողությունից դուրս, որի արդյունքում տուժում էին մեր երկրում բարձր աշխատողները, մասնավորապես ամենապարզագույն հարցը, որ ասեմ, երբ որ աշխատանքային իրավունքը խախտվում էր, ապա բարձր աշխատողները բացի դատարանից այլ ճանապարհ չունեին, որպեսզի բողոքարկեին կամ իրենց խախտված իրավունքները վերականգնեին, վերահսկողության գործիք իրականացնող մարմնի բացակայության պատճառով, երբեմն այդ ավելի քան, ասենք, բարձի թողի վիճակ էր ստեղծվում, Իսկ դուք ինքներդ գիտեք, բոլորս համար գաղտնիք չի, որ դատական ճանապարհով իրավունքների վերականգնումը շատ ավելի երկարատև process է, որի ընտրության ժամանակ հենց ինքը աշխատողը կանգնում էր երկընտրանքի առաջ, գնալ այդ ճանապարհով, թե ընդհանրապես մոռանալ ու լռել այդ իրավունքների մասով։ Մեր այսօրվա գործող կառավարությունը եւ ազգային ժողովը, ես որ ասում եմ առնվազն վերջի 3 կառավարությունները անդադ հիշում եմ, որ այդ հարցը բարձրաձայնվում էր, բայց չենք ստանձնում, որպեսզի այդ օրենսդրական փոփոխությունը լիներ, ու ինչպես դուք նշեցիք, այո, դա եղավ, անցած տարի դեկտեմբերի 4-ին ընդունվեց օրենքը, բայց հաշվի առնելով, որ դրան պետք է նախապատրաստական մի շարք աշխատանքներ արվեն, մասնավորապես տեսչական մարմնի թվակազմը համալրվի, գործիքակազմը եւ այլն, որոշվեց, որ այդ դրույթը ուժի մեջ կմտնի 2021 թվականի հուլիսի 1-ից, բայց ամփոփելով այս մասը, ուզում եմ ասեմ, սա մոտեցում էր, տարիներ ի վեր, սկսած այն ժամանակվանից, երբ որ վերացվեց ընդհանրապես աշխատանքի տեսչություն, վերականգնվում են լիազորությունները։ Երկրորդ մասին վերաբերող այն, ինչ որ դուք նշեցիք, որ 3 արդեն ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ընդունվեց աշխատանքային օրենսգրքում եւ վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում փոփոխությունները, դրանք ելնում են նաև այս արտակարգ իրավիճակից, որը եւս կարգավորված չէր եղել մինչ այժմ, եթե մեր երկրում լիներ արտակարգ իրավիճակ, ապա ինչ էր լինում։ Մենք ինքներս էլ լինելով պարետական անդամ, դեռևս մարտի սկզբին այս հարցը բարձրաձայնել էինք, հաշվի առնելով, որ բազմաթիվ զանգեր եւ այլն ստանում ենք թե գործատուների, թե բարձր աշխատողների կողմից, թե ինչպես է այդ հարաբերությունները կարգավորվելու արտակարգ իրավիճակների ողջ շրջան, Եվ այս նախագծով լուծում տրվեց, մասնավորապես մի քանի հարցերին բարձրաբանում տրվեց եւ սկսած սահմանումներից, թե ինչ բան է հեռավար աշխատանք, ինչ է լինում եւ այլն, այդ հարաբերություններին եւ վերահսկողությունը վերապահվեց։ Հակառակ դեպքում, եթե լուծում տրվեր եւ ասվեր, որ այս իրավահարաբերություններով է դա կարգավորվելու եւ հակառակ կողմում չլիներ վերահսկողություն իրականացնողը, բնականաբար դա կմնար թղթի վրա որպես գրված ինչ-որ նորմեր, եթե այս կողմից հակակշռող չլիներ։ Ավարտելով վերջի ձեր հարցին, ինչպես ենք նախապատրաստվելու, բնականաբար սրան կհաջորդի այնպես ինչպես այստեղ մեր մոտ գիտեք այս մասով քաղաքականություն մշակողը պատասխանատու մեր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություններ, որն էլ եւ ստանձնեց այս փոփոխությունները եւ ներկայացրեց ազգային ժողով, հաջորդիվ մենք տեսչական մարմինների համակարգման գրասենյակի միջոցով կներկայացնենք առաջարկություն մեր տեսչական մարմնի կանոնադրության փոփոխության եւ կառավարության 1071 որոշում կա, որտեղ լիազորություններն է սահմանում, եթե տեսել եք օրենքում գրված է, որ լիազորված մարմինը, այս դեպքում շատ արագ այդ որոշումները մեր փոփոխություն կարվի, բայց մինչ այդ, ինչպես նշված է օրենքում օրենքը ուժի մեջ մտնելու պահից,
մենք սկսենք արդեն այդ դիմում բողոքների ու այդ դիմումների ընդունումը, վերլուծումը եւ նրանց նկատմամբ վարույթների հարուցումը։ Այս փուլում վարչական վարույթների մեխանիզմով, քանի որ այս էլ շատ արագ ասեմ, քանի որ ցավոք սրտի մինչ այժմ տեսչական մարմինը չունի նաև հաստատված ստուգաթերթեր, հենց այսօր կառավարության նիստում առաջին անգամ տեսչական մարմինը նաև հաստատում է 10-ից ավել ստուգաթերթեր մեր վերահսկողության 4 ուղղություններով, որը եւս անհրաժեշտ, բայց տարիների վեր բացակայող գործիքակազմն է, հիմնական գործիքակազմն է տեսչական մարմնին ստուգում իրականացնելու համար։ Իսկ արտակարգ դրության պայմանները եղել են աշխատանքից կամայական ազատումներ, աշխատողի հաշվին արձակուրդներ են ձևակերպել, աշխատանքային պաշարժ պայմաններ չեն ապահովել։ Արցակ ունեցել եք նման ահազանգներ, ինչ միջոցներ եք ձեռնարկել։ Շատ անգամ, երբ խախտում են աշխատողների իրավունքները, պատկան մարմինները մեղադրում են աշխատողներին, այլ ոչ թե գործատուներին, պնդելով, որ թե նրանք են մեղավոր, քանի որ չեն պաշտպանում իրենց իրավունքները կամ տեղյակ չեն իրենց իրավունքներից, նաև խորհուրդ են տալիս դիմել դատարան։ Համամիտ եք արդյոք այդ պնդումների հետ։ Իհարկե ոչ, համաձայն չեմ, ես իմ արդեն նախորդ հարցում ասացի, որ ցավոք սրտի օրենսդրական դաշտներ բաց, դրա համար եւ վարձու աշխատողի մոտ էր խնդիր առաջանում ում դիմի, մեզ եւս դիմել են, ես համացան կարգով ասեմ, որ Այս էլ որովհետև ազգային ժողովում այդ հարցներ քննարկվեց, թե ինչպես է այդ դիմումները քննարկվելու եւ ընդունվելու, արդյոք պարտադիր է միայն այդ գրավոր դիմում, այսպես ասած, այդ տեսքը, հաշվի առնելով, որ այսօր մենք 21-րդ դարում ենք, ասեմ, որ նման ընթացակարգեր չկար մինչ այժմ հաստատված, անցած տարի աշնան վերջին ենք մենք դա հաստատել, դիմում բողոքների ընդունման կարգ, որտեղ նաև ներառել ենք մեր պաշտոնական էլեկտրոնային փոստին ուղարկելով, պահպանելով այդ վավերապայմանները, ապա դա համարվում է որպես ընդունված դիմում բողոք։ Երկրորդ, վերջապես տեսչական մարմնում գործարկվել է թեժգից ասվածը, որը ոչ միայն տենց պարզագույն հեռախոսահամար է, այլ այն նվազագույն պայմանները, որ պետք է պահպանվի թեժգծի համար, այսինքն ձայնագրվում է խոսակցությունը, ժամը, ով է զանգել, ինչ պատասխան է տրվել, որպեսզի տեղել վերահսկողություն լինի, 8107-ը արդեն տարվա սկզբից գործարկված է եւ այդ իր ծրագրային ապահովումով, հա։ Համացան համար ասեմ, որ ամբողջ տարվա համար անցած տարի մոտ 300 զանգ էինք ստացել մենք այն քաղաքային 010-ով մեր թեժգծին, իսկ միայն ապրիլ ամսին արդեն զանգերի քանակը անցել է 350, որ դուք պատկերացնեք։ Ու բնականաբար դրա մեծ մաս են կազմում հենց աշխատանքային իրավունքի ու հնարավոր այդ ինչպես աշխատենք, ինչպես տնից աշխատենք եւ այլն։ Հիմա այս փոփոխություններով այդ հարցերի պատասխանների մեծ մասը լուծվում է։ Օրինակ, բարձրագույն բաներ հարցեր, թե ասենք որն է համարվում աշխատանքային օրենսգրքի համաձայն հեռավար աշխատանքը եւ արդյոք այդ հեռավար աշխատանքի դիմաց գործատուն պետք է վճարի թե չէ, հիմա այս փոփոխությունով արդեն հստակ դրա պատասխանը տրվում է, որ այո, պետք է վճարվի եւ սահմանում է նկարագրվում է, թե որն է համարվում հեռավար աշխատանքը կամ բազմաթիվ հարցեր է լինում, որն է համարվում հարկադիր պարապուրդը եւ արդյոք արտակարգ իրավիճակում դա կդիտվի հարկադիր պարապուրդ թե գործատուի համար, թե եւ նույնը հակառակը, եթե ասենք օրինակ ոչ աշխատողի մեղքով, մենք գիտենք, որ բազմաթիվ հիմնարկներում եղան դեպքեր, որ աշխատողին պարտադրված տանում են մեկուսացման, չէ՞, դա նշանակում է դա էլ ոչ աշխատողի մեղքով է եւ այդ դեպքերում ինչպես պետք է լինի այդ իրավաբանությունները, որոնք կարգավորվեցին այս նախագծով եւ հուսամ օր առաջ ընդունվելուց հետո մենք հավուր պատշաճի եւ պատմություն կգանք եւ կփորձենք բոլոր բողոքները նորմալ բարույթներով իրականացնել եւ բավարարել բոլոր այն խնդիրների հարցերի պատասխանները, որոնք կծագեն ու ծագել են այս ընթացքում մեր մոտ գործող բարձր աշխատողների մոտ։ Ինչու են Հայաստանում արմիությունները թույլ, դա կապված է օրենսդրությանը, թե օրենքը կա, բայց չի աշխատում։ Շատ կարևոր ու լավ հարց եք տալիս, որովհետև անկախ այս ամեն ինչից, գուցե իմ այն անձնական կարծիքը ասեմ, որովհետև
դեռևս այն տարիներ առաջ սկսած այդ դեմ շարժումից եւ այլն, երբ որ ձևավորվեցին աշխատողների իրավունքների նախաձեռնողական խմբեր, շատ կարևոր էր ու անընդհատ ես հնչեցնում եմ, որ այդ խմբերը պետք է վերածվեն արհեստակցական միությունների, որոնք ցանկացած զարգացած երկրների համար դրանք հակակշիռներ են, հա, ինչպես նաև ասենք գործատուների եւ այլն, այսինքն այդ միությունների, այստեղ շատ կարևոր է նաև աշխատողների իրավունքների, այդ արհեստակցական միությունների օր առաջ կայացումը եւ նրանց կարևորության տրամադրումը։ Եթե կարճ պատասխանեմ, ապա առաջինը կասեմ, որ իրավագիտակցության խնդիր ունենք, երկրորդ, այսինքն աշխատողները պետք է ինքնուրույն դրանք, որտեղ կամավոր ինստիտուտներ են, որոնք պետք է իրենք դուրս գան այդ խնդրից, ձևավորեն եւ սկսեն իրենց շահերը պաշտպանել ու ներկայացնել, հա, հենց այդ ինստիտուտների միջոցով։ Իսկ պետական մարմինները, այդ թվում նաև տեսչական մարմինները, բնական է իրենց համար շատ ավելի հեշտ ու ինստիտուցիոնալ կլինի աշխատանքը արհեստակցական միության հետ, քան օրինակ, ասենք, եթե մարդը չի կարողանում նույնիսկ խնդիրը ձևակերպի կամ չի կարողանում իր իրավական այն նորմերը հիմնավորումները ներկայացնի, որ տեսչական մարմինը իր վերահսկողությունը ավելի որակյալ եւ արագ իրականացնի, հա։ Այստեղ երկրորդը բնականաբար գալիս է այդ արհեստակցական միությունների ֆինանսավորման հարցը։ Այս մասով եւս մենք հիմա ունենք նախաձեռնություն կներկայացնենք լիազոր մարմնին, թե ինչպես անել, որպեսզի արհեստակցական միությունների ֆինանսավորումները օրենսդրական թե հարկային թե այլ լինեն ընդունելի թե բարձր աշխատողի համար եւ իրենց համար նվազեցվող եկամուտ եւ այլն։ Մյուս կողմը կարեւոր է, որ ինստիտուտները, պետական մարմինները կարևորեն արհեստակցական միությունները։ Օրինակ, պայմանական եմ ասում, մենք սոցիալնախարարության հետ այս տարբերակը տարվա վերջին քննարկում ենք, այնտեղ Լիտվայի ու Լատվիայի օրինակներում, որտեղ կան նման աշխատանքային խմբեր, այսպես ասած արտադատական կարգով բողոքարկման մեխանիզմներ, որտեղ կարևորում են նույն վերահսկողություն իրականացնող մարմինների դեպքում, մասնավորապես օրինակ մեր կառույցների դեպքում, կարևորում են երկխոսությունը արհեստակցական միությունների հետ։ Այսինքն, եթե պետական մարմինները իրենց մեսիջներով, հա, ասում են, որ ինձ ավելի լավ է ես աշխատեմ արհեստակցական միության հետ ու սկսում են նրա հետ երկխոսության հարթակներ ստեղծել, ապա ինքն էլ բարձր աշխատողն էլ հասկանա, որ ինքը միայնակ չի կարող գնալ, օրինակ, չգիտեմ, սոցիալնախարարությանը կից կամ տեսչական մարմնին կից ինչ-որ հասարակական խորհրդի կամ այդ արտադատական հանձնաժողովի անդամ լինել։ Եվ իրենք ինքնուրույն սկսում են ձևավորել այդ արհեստակցական միությունները եւ դառնում են այդ երկխոսության մաս ավելի ինստիտուցիոնալ, հա։ Եթե ամփոփեմ առաջ ասածս, այդ 3 հիմնական թեզիսներն են, որ իմ կարծիքով մինչ այժմ խանգարել են ու ցավում եմ, որ շատ լավ նախաձեռնություններ եղել են հենց աշխատանքային իրավունքների մասով, որոնք տենց մնացել են որպես նախաձեռնություններ եւ օրինակ իրենց խնդիրը լուծելուց հետո գնացել են տուն, հա։ Իսկ այդ հավաքված ուժը շատ կարևոր է, որ ինքը վերաձևակերպի ու դառնա ինստիտուտ, որոնք ելի եմ կրկնում ցանկացած երկրում, այդ թվում նաև մեզ այն զարգացած երկրներում, նրանք կարևոր ինստիտուտներ են ցանկացած պետական կառույցին հակակշռելու համար։ Պարոն Ավագյան, ինչպես են այս օրերին աշխատում տեսչության աշխատակիցները, ինչպես ընդունված է ասել սահմանապահ հիգիենիստները։ Շնորհակալություն, շատ արագ, որպեսզի այսօր մենք ավելի շատ խոսեցինք աշխատանքային իրավունքների մասով, բայց նշեմ, որ այո, մենք դեռևս հունվարի 24-ից մենք անցանք արտակարգ իրավիճակ, արտակարգ ռեժիմով աշխատանքի, որովհետև արդեն ունենք առողջապահական միջազգային կազմակերպության կողմից, համաշխարհային կազմակերպության կողմից տրված մեսիջները սկսած Չինաստանում, որ արդեն այդ վիրուսի տարածման մասով ահազանգեր էր հնչում, մեր 7 սահմանային հսկիչ կետերը անցան ուժեղացված ռեժիմով, այսինքն մենք այս ռեժիմով աշխատում ենք հունվարի 24-ից, բնական է այդ մարդկանց մոտ այդ հոգնածությունը, այդ դժվար է աշխատանքային երկարատև ռեժիմը իրենց զգացնել տալիս է, բայց փառք Աստծո, մենք մինչ այժմ մեր ամբողջ թիմով պատվով դեռևս կարողանում ենք կատարենք մեր վրա դրված առաջադրանքը, առավել ևս արդեն պարետատան կազմի մեջ պարետի տրված ցուցումները, որոշումները հավուր պատշաճի իրականացնել։ Բայց այդտեղ կարևոր է նաև նշեմ, որ այս ընթացքում
Տեսչական մարմնի էլի առաջարկով գիտեք, որ առաջինը հաստատվեց Պարետի 17 ցուցումը, հետո որը վերածվեց արդեն մարտի 29-ին, ինչքան հիշում եմ, սկզբից մարտի 20-ի Պարետի 17 ցուցումը, հետո 29-ի դարձավ Պարետի որոշումը, որին կից ձևավորվեց այն ուղեցույցը, որի մասին երևի արդեն շատերը լսել են, որտեղ կարևորեցինք մենք, առաջնային համարեցինք էլի աշխատողների իրավունքների պաշտպանությունը մեր մանդատին, այսինքն առողջության, անվտանգության տեսանկյունից, այսինքն եթե օրինակ ասենք խանութները, այն տնտեսական գործունեությունները, որոնք շարունակում էին աշխատել, խանութներ, չգիտեմ, սննդի արտադրական գործունեություններ եւ այլն, որոնք շարունակում են աշխատել, բայց իրենց համար պարտադիր պայման լինի, որպեսզի իրենք ապահովեն աշխատողներին նվազագույն անվտանգության միջոցներով, այսինքն դիմակներ, արտահակուս, ձեռնոցներ, ախտահանիչ լուծույթներ, ինչպես նաև առողջապահության նախարարության հետ համատեղ մշակվեց ախտահանման մեխանիզմները եւ նրանց ախտահանելու կարգերը եւ այլն, եւ սկսվեց մշտադիտարկումներ։ Համացան համար ասեմ, որպեսզի դուք պատկերացնեք, մենք մարտի 24-ից, այսինքն այն առաջի ցուցումից հետո, երբ որ երկուշաբթիովանից արդեն հրամաններով սկսել են, ամբողջ Հայաստանի տարածքում մենք իրականացրել ենք 668 կազմակերպություններում ու մասնաճյուղերում մշտադիտարկումներ, հա, եւ երեկվա դրությամբ 95 սուբյեկտներում էական խախտումներ արձանագրված սուբյեկտներում ներկայացվել են Պարետի որոշման ժամանակավոր դադարեցման, որոնք սկզբում գնում էին 6 ժամով դադարեցում մեխանիզմը, արդեն այս վերջի մոտավորապես մի 10 օրը, 10 օրից ավել, արդեն ներկայացվում է 24 ժամյա դադարեցում, որը եւս ինքնանպատակ չի, այսինքն դա այսպես ասած միջոց է, որով մենք ստիպում ենք տնտեսվարողին, որ ինքը հետևի ուղեցույցով նշված բոլոր պայմաններին, որը մեր համար գերակա է այդտեղ աշխատողների իրավունքները եւ աշխատողների անվտանգ եւ առողջ աշխատանքի միջավայր։ Բայց այս ամեն ինչը երևի թե հետաքրքիր կլինի ասել, որովհետեւ այս օրերին նաեւ այս նախագծի շուրջ որ քննարկումներ են լինում, որովհետեւ դուք պատկերացնեք մեր մոտ տեսչական մարմնում աշխատողների առողջության պահպանման եւ անվտանգության բլոկում, այդ վերահսկողության բլոկում մենք համալրված ենք 23 տեսուչներով, չնայած այս մեծ աշխատանքը, որը հիմա մենք թվեր ենք հնչեցնում, բայց սրա տակ մեծ աշխատանք է կատարվել, ընդհանրապես այս կարճ ժամանակում էլի մարտի 24-ից մինչև այսինքն մոտավորապես 1 ամսվա ընթացքում 600-ից ավել մշտադիտարկում իրականացնել ամբողջ Հայաստանի տարածքում, այստեղ մենք ներգրավել ենք նաև մեր հիգիենայի բլոկի աշխատակիցներին, ասածս այնա, որ աշխատանքի վերահսկողության բլոկում մինչև այս օրենսդրական փոփոխությունները եւս աշխատանքներ արվել են եւ մեր նախաձեռնությունը ի պատիվ բարետատան արագ ընդունվել է եւ հաստատվել է այդ ուղեցույցը, որով մենք գոնե այդ կարգավորման շրջանակներում կարողացանք ապահովենք գործող տնտեսվարողների մոտ վարձու աշխատողների անվտանգությունն ու առողջապահական այդ նվազագույն նորմերը։ Սրան զուգահեռ նաև արվել է 700-ից ավել իրազեկում։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ էլեկտրոնային փոստերով, այսինքն իրենց ուղարկվել է այդ ուղեցույցը սկզբից որպես ցուցումին կից, հետո Պարետի որոշման կից ուղեցույցերը անհատական նույնիսկ ասենք վարչության պետերի, բաժնի պետերի մասնակցությամբ անհատական փողոց առ փողոց, ասենք այն առաջի օրերը դա բնականաբար շատերը իրազեկ չէին, ինչ պետք է անեն, ոնց տպած այդ ուղեցույցը, ասենք մոտեցվում էր, ներկայացվում էր, բացատրվում էր, ոնց պետք է, հետո նոր արդեն գնված մշտադիտարկում ու գործունեության դադարեցման մեխանիզմով։ Պարոն Ավագյան, ձեր մաղթանքը մայիսի 1-ի աշխատանքի եւ աշխատավորների միջազգային օրվա առիթով։ Շնորհակալություն, նախ շնորհակալություն ընձեռնված հնարավորության համար, շնորհակալություն ձեզ, ձեր խմբագրական թիմին։ Շատ կարևոր է աշխատանքի օրը, ես ուզում եմ առաջին հերթին շնորհավորեմ այն աշխատողներին, ովքեր այս արտակարգ իրավիճակի ամբողջ ընթացքում իրենց աշխատանքին չվերաբերվեցին զուտ որպես աշխատանք, այլ ծառայություն իրենց երկրին, իրենց պետությանը, իրենց համաքաղաքացուն, հա։ Դրանք բնական առաջնագծում, այսպես ասված առաջնագծում բուժաշխատողներն են, մեր սահմանային հսկիչ կետերի հիգիենիստները, համաճարակաբանները,
առողջապահության նախարարության համաճարակաբանները, որոնք շտապօգնության աշխատակիցները, ոստիկանության աշխատակիցները, արտակարգ իրավիճակի նախարարության աշխատակիցները, որոնք երևի թե շատ հարցեր կան, որոնք տենց իցույց չեն դրվում մեր հանրությանը, բայց շատ պարզագույն կազմակերպչական աշխատանքներում այնտեղ մեծ թեմեր են աշխատում, որոնք սկսած ասենք տեխնիկական ապահովումից, չգիտեմ, տրանսպորտ եւ այլն, իրենք իրականում արեցին ոչ միայն աշխատանք, այլ ծառայություն մատուցված իրենց երկրին։ Իսկ ընդհանուր առմամբ ես եւս մեկ անգամ կարևորելով մեր երկրում ու ինչպես ցանկացած երկրում աշխատողի որպես արդյունք ստեղծողի դերը, շնորհավորում եմ բոլոր վարձու աշխատողների գալիք աշխատանքի տոնի օրվա կապակցությամբ եւ մեր մանդատից ելնելով ասում առողջ եւ անվտանգ եղեք։ Շնորհակալություն, պարոն Ավագյան, ձեզ եմ շնորհավորում